Ամեն ամսվա վերջին շաբաթվա ուրբաթօրը ըստ հերթագրման կարգի կապանցիներին ընդունում է համայնքապետը։ Նպատակը մեկն է՝ ծանոթանալ բնակիչներին հուզող հարցերին, փորձել դրանց լուծում տալ, տեղում արագ արձագանքել։ Ունենք մեկ պատու հանցարայություն, որտեղ դիմում են քաղաքացիները ամեն օր, երբ իրենց հարմար է, կան դիմումի ձև, որտեղ մենք տալիս ենք քաղաքացուն եւ նա իր տվյալները լրացրած ներկայացնում է մեզ եւ ըստ այդ դիմումների հաշվառվում են ընդունելության համար։ Օգոստոսի 2-ին ընդունելության համար համայնքապետարան դիմել է 146 քաղաքացի։ Նրանք հիմնականում դիմում են աշխատանքի տեղավորման, շինթույլ տվության, դրամական օգնության հարցերով։ Ավտոտնակի չափորոշումները ուղարկե մեր ուսումնասիրեն մանկապարտեզի ցանրապատի հարևանությամբ պետք է չլինի։ Կարլեն Պապը նախորդ ընդունելությանը եկել էր իր տան տանիքի նորոգման համար։ Այսօր այդ հարցն արդեն լուծվել է, եկել է շնորհակալություն հայտնելու։ Մտածել եմ, ասել է 10 հատ շիփերատվեր, քրիշան անցկերոն է, քոնը հատա թնատարանում է վերանորոգի։ Արձացված հարցերի մի մասին համայնքապետը տեղում պատասխան տվեց, մյուսների մասով էլ պարզաբանումներ ու հանձնարարականներ։ Աշխատանքի տեղավորման համար դիմող քաղաքացիների խնդրանքը ոչ միշտ է հնարավոր լինում բավարարել, քանի որ նրանց նախընտրած մասնագիտությամբ թափուր տեղեր չեն լինում։ Փոխարենը համայնքապետը այլ տարբերակ է առաջարկում։ Աշխատանքի հարցով եմ դիմում մանկապարտեզ աշխատելու համար։ Ցանկացած աշխատանք արել եմ, բայց հիմա ուղղակի ուզում եմ մասնագիտությամբ աշխատեմ, էլի իմ մասնագիտությամբ։ Համայնքապետարանի քարտուղարության բաժնի առաջատար մասնագետի խոսքով դիմող քաղաքացիներին համայնքապետը հիմնականում ձգտում է տալ դրական պատասխան։